Մուտքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման համակարգում կատարվում են փոփոխություններ։ Դրանց նպատակը սպասարկման որակը բարձրացնելը եւ կոռուպցիոն ռիսկերը բացառելն է, քանի որ գույքի իրավունք ստանալու համար քաղաքացին պետք է դիմի համապատասխան սպասարկման գրասենյակներ առանց պաշտոնյայի հետ անմիջական շփումների։ Գործընթացը կատարվելու է էլեկտրոնային համակարգով։ Նոր կարգով հանրապետության ցանկացած վայրից հնարավոր է դիմում ներկայացնել ցանկացած վայրում գտնվող գույքի վերաբերյալ կամ ստանալ տեղեկատվություն։ Դիմումները քաղաքացիների կողմից փաստաթղթի հետ միասին կընդունվեն սպասարկման գրասենյակներում, դա կլինի Երևան քաղաքում մի քանի ստորաբաժաններ, նախնական որոշված է մոտ 5 սպասարկման գրասենյակներ եւ հանրապետության մասշտաբով այսօր գործող տարածքային ստորաբաժանների բոլոր տեղերում, այսինքն նախկին շրջենտրոնները, որոնք կային, կպահպանվեն սպասարկման գրասենյակները, մարզ կենտրոններում եւ Երևան քաղաքում մեկ տարածքային ստորաբաժանում կազմվի, որը կիրականացնի իրավունքների գրանցում։ Սրա նպատակը ինչու՞ն է կայանում։ Բնականորեն առաջինը քաղաքացիների սպասարկումը շատ ավելի հեշտացնելու համար